Արժանապատիվ Տեր հայր, սիրելի Տիկին Զադիկյան, ուսուցիչներ, տնօրենության աշխատակիցներ, ներկայացուցիչներ։ Սիրելի աշակերտներ, այսօր մեզ համար կարևոր օր է։ Այսօրվա մեր դասը նվիրված է Սուրբ Հարության տոնին։ Մեծ բանկի ողջ շրջանում երեխաները տեղեկանում են ամեն մի կիրակի օրվա մասին, հետագայից երենից ներկայացնում։ Եվ ծաղկազարդը այսպես պատկերացրեցին եւ մնացած բոլոր կիրակիները եւ այսօր արդեն Սուրբ Հարության տոնի հետ կապված կներկայացնեն այն, ինչը որ իրենք անվարել են այս ընթացքում։ Սուրբ Զատկից 49 օր առաջ սկսում է մեծ բախքը։ Բախքի ընթացքում մարդիկ հրաժարվում են կենդանական ծագում ունեցող սնունդներից, մսեղենից, ձկնեղենից, հավկիթներից եւ սնվում են միայն բուսական ծագում ունեցող սնունդներով։ Սակայն շատ կարևոր է, որ բախքի ընթացքում մարդիկ ոչ միայն հրաժարվեն այս կամ այն ամենահամուտեսներից, այլև անցանկալի արարքներից, բարությունից, թուլությունից։ Մեծ բասից առաջ մարդիկ պատրաստում են ակրատիս, որին ամրացում են 7 փետուրներ, որոնք խորհրդանշում են 7 շաբաթ, մեծ բասի 7 շաբաթները։ Ամեն շաբաթվա վերջում մեկ փետուր հանում են։ Մեծ բասն ունի 7 կիրակի, որոնց անվանումները կապված են աստվածաշնչյան պատմությունների կամ առօրյակների կամ Քրիստոսի կյանքի որևէ դրվագի հետ։ Բուն բարեկենդան, այդպես է կոչվում մեծ բախքի առաջին կիրակին։ Այդ օրը մարդիկ նշում են, տոնախմբում, զվարճանում, ճաշակում տարբեր կերակուրներ, որպեսզի դրանից հետո 49 նոր բախ պահեն։ Մեծ բախքի երկրորդ կիրակին կոչվում է արտաքսման կիրակի եւ խորհրդանշում է Ադամի ու Եվայի դիրախտից հեռանալը։ Աստվածաշնչից մեծ տարբերությունից գիտենք, որ Աստված Ադամին ու Եվային պատվիրում է, որ դրախտի բոլոր ծառայապետուղներից ուտեն, բացի բարու եւ չարի գիտության ծառից, սակայն Ադամն ու Եվան չեն հնազանդվում եւ արտաքսվում են դրախտից։ Վատարարքներն նման են արգելված պտուղի, որոնցից մարդիկ միշտ հեռու են մնում պահպանելով Հիսուսի պատվիրանները։ Զատկի երրորդ կիրակին անառակի կիրակին է, որը մեզ հիշեցնում է Հիսուսի առակներից մեկը, որտեղ որդին հեռանում է տանից հայրական, սակայն զղջում է եւ վերադառնում։ Մեծ բախքի 4-րդ կիրակին դա անիրավ տնտեսի կիրակին է, որը վատնում է իր տիրոջ ամբողջ ունեցվածքը։ Ունեցվածքը ինչ արել Նարեկ ջան։ Ինչ է պատմում երեխի ջան կիրակի անվանումներ Նարեկին։ Այսինքն ծախսում է, մսխում է։ Մեծ բախքի 5-րդ կիրակին դա դատավորի կիրակին է, որը որ նայում է այրիկնոջ դատն է անում։ Հա։ Անջորդը։ 6-րդ գալստյան կիրակին այն նվիրված է Հիսուս Քրիստոսի աշխարհ գալուն։ 7-րդ կիրակին ծաղկազարդն է։ Ծաղկազարդից մինչև Զատիկ ընկած շաբաթը կոչվում է ավագ շաբաթ, որը խորհրդանշում է Հիսուս Քրիստոսի երկնային վերջին կյանքը։ Երբ ավարտվում է մեծ բախքի կիրակիների ոսկե շղթան, սկսվում է Հիսուս Քրիստոսի հարության մեծ տոնը։ Քրիստոսի հարության լուրը առաջին իմանում են 3 հավատացյալ կանայք։ Երբ նրանք գնում էին քարայր, որտեղ դրված էր Հիսուսի մարմինը, տեսնում են, որ քարայրը դատարկ է եւ շատ են զարմանում։ Բայց դրանից քիչ անց նրանց մոտենում են 2 հրեշտակներ եւ ավետում, որ Հիսուս հարություն է արել։ Շատ բարի, այստեղ նշեմ, որ Համլետի մոտ հենց ի սկզբանե այսպես պատկերվել էր, մնացել էր, որ կիրակին նվիրված է Քրիստոսի աշխարհ գալուն, սակայն մենք հիշենք, որ ոչ թե աշխարհ գալուն, այլ ինչին էր նվիրված կիրակին։ Ծաղկազարդի, այո, Հիսուս Քրիստոս, եւ ինչպես են դիմավորում Հիսուս Քրիստոսին, երբ որ դա մտնում է Երուսաղեմ։ Նա առաջ շոր Բացի դրանից, ուրեմն շատ բան։ Հիմա մեր սեղանին տրված են զատկական ուտեստեղենից տարբեր բաներ, որ նորից երեխաները իրենք են պատրաստել, իդեպ
ծրեցրել են նաև ցորենի, ինչպես նաև ոսպից, ոսպն է և ցորենն է, իրենք են հենց աճեցրել, ակլապիզը, ինչպես նկատեցիք, պատրաստել է մեր գեղեցկուհի Մելին և մնացած բաները։ Հիմա փորձենք սիրելի երեխաներ հասկանալ, որ սա այն փաստը, որ ձեր սիրելի տոներից է, բայց ամեն ինչ անելուց առաջ պետք է մտածենք, չէ՞, ինչու ենք դա անում, ինչի հետ է կապված։ Այ օրինակ դուք շատ սիրում եք հավկիթները ներկել։ Ով կարող է ասել, թե ինչու ենք մենք հատկապես կարմիր գույն ընտրում։ Խնդրեմ, Մենք հատկապես ներկում ենք կարմիր գույն, քանի որ կարմիր գույնը խորհրդանշում է Հիսուս Քրիստոսի արյունը։ Այո, իհարկե շատ պատմություններ կան, տարբեր Տեր Հուսիկը մեզ կարող է նաև ավելի շատ օրինակներ բերել, բայց այն, որ երեխաները պատկերացնում են, իհարկե մենք արդացել ենք նաև Մարիամ Մագդալենացու օրինակը, Սուրբ Մարիամի Աստվածածնի օրինակը, որոնք որ շատ են, բայց երեխաները ներկայացրեցին այս մեկը։ Շատ լավ, ձեր սիրած ուտեստներից զատկական որն է, որ ամենաշատը սիրում եք, որ մայրիկները կամ տատիկները պատրաստում են։ Այո, բրնձով չամչով պլավ, այո, ուտում ենք բրնձով չամչով պլավ, բայց երբևէ մտածել եք, թե ինչու ենք հենց բրնձով և չամչով պլավ, միգուցե դա էլ չէ, ինչ-որ խորհրդանիշ ունի, կարող է ինչ-որ մեկն ասել, խնդրեմ, Մելիքյան։ Բրինձը խորհրդանշում է համայն ժողովուրդը, իսկ չամիչը քրիստոնյաները։ Երբ որ մենք ուրեմն ուսումնասիրում ենք այս թեման, մեր աշակերտներից Արթուրը շատ հետաքրքիր մի բան ասաց, որ ես մտածեցի, որ իհարկե ինքը չգիտի, որ հիմա ասելու եմ, բայց կարծում եմ տեղին է։ Ինքն ասաց, բայց ինչու է բրինձի մեջ չամիչը քիչ։ Ասում եմ, դե որ ասում է շատ լինի չամիչը, քրիստոնյաներն ավելի շատ կլինեն։ Ու մենք այդպես հումոր արեցինք, ուրախացանք և որոշեցինք, որ տանը պետք է անպայման մայրիկներին և տատիկներին խնդրեն, որ չամիչը շատ լինի բրինձի մեջ, որովհետև ամոճը, չէ, այդ պլավի համլողոտը հենց չամիչն է։ Շատ լավ, իսկ էլ ինչ եք հիշում, որ սեղանին դուք տեսնում եք, համտեսում եք ձուկ, իսկ ձուկը ինչ է խորհրդանշում, խնդրեմ Արինե։ Առաջին դարում, երբ քրիստոնյաներին հալածել են, նրանք միմյանց ձկա նշանով են ճանաչել։ Սա իհարկե երեխաների հավաքած տեղեկությունների համաձայն, բայց հնարավոր է, որ այլ տարբերակներ լինեն, որոնց մասին մենք ավելի շուտ կծանոթանանք։ Այս տոնը հայերիս սիրած տոներից է և այն ունի նաև իր խաղերը, հանելուկները, զարդական զրույցները և մենք այս գեղեցիկ զամբյուղում ունենք հանելուկներ, որ երեխաները որոշեցին, որ անպայման այդ հանելուկները պետք է հնչեցնեն նրանց համար, ովքեր եկել են լսելու և ոչ թե իրենք պետք է պատասխանեն։ Հիմա խնդրեմ, Արևիկը։ Առաջին հանելուկը կարաս ունեմ մի բուջուր, մեջը երկու գույն ունի։ Դուք ասեք, ճիշտ է թե չէ։ Հայերը, այո, հավկինը, խնդրեմ Արյանները։ Աստված մի տուն է շինել ոչ դուռ ունի, ոչ կտուր։ Էլի։ Հա։ Այո, ճիշտ, դուք ասեք, ճիշտ է թե սխալ է։ Արթուր ջան, դու փորձիր։ Միտոն ունեմ դուրս չունի, դուրսն արձատ, մեջը ոսկի։ Ձվի շուրջը։ Նարեկ ջան, դու կարդա։ Այստեղ որ մենք շնչում ենք, իսկույն իր շունչն է փչում։ Թեր ունի չի թրջում, ածան է չի կչկչում։ Հայերը և հիմա նույնպես միգուցե տարբեր բնակավայրերում սիրել են միմյանց պատմել, որովհետև ի վերջո այս տոնը նաև սովորեցնելու, ավելի լավը դարձնելու, փոխանցելու ուրեմն գործառույթ ունի։ Եվ այդ առնչությամբ մենք որոշեցինք, որ լինենք բնության գրքում, մի դաս նվիրենք բնության գրքում և երեխաները վայելելով բնությունը պատմեն իրենց զատկական զրույցները։
արդար ու հավատավոր մարդ հաց ուտելով ճանապարհ է գնում։ Ինչպես էր պատահում, հացից մի կտոր հացի փշուր էին գնում և կորչում պոտերի մեջ։ Շատ է փնտրում այդ մարդը, բայց այդպես էլ չի գտնում։ Ուրիշ շարժ չգտնելով, նա գնում է մի քաղաք, աշխատանքի անցնում և կարողություններ զում։ Հետո վերադառնում է այդ հողատարածքը, վրան աստուծաճառ է կառուցում, մեջն աղոթում, և այս բոլորը նրա համար, որ հացի գետին ընկնելու մեղքը քավի։ Ասում են, թե հենց հացի փշուր է գետին ընկնում, երկնքից անտեսանելի հրեշտակներ են իջնում, և մեկ ոտքով կանգնում այդ հացի փշուրի վրա, որպեսզի նա ոտնատակ չընկնի, չպղծվի։ Ամեն հացի փշուրի վրա մի հրեշտակ է կանգնում, բայց քանի որ մեկ ոտքի վրա կանգնելը շատ դժվար է, մարդիկ պետք է օգնության հասնեն, և հացի փշուրը մի բարձր տեղ դնեն։ Հաց գցելը դա մեղք է։ Այս տեսանյութները նաև նրա համար էր վերջին հատվածը հատկապես, որ Զատիկը, որպես այդպեսին, տոնվել է ոչ միայն մեկ հիմա ենք տոնում, այլ հին ժամանակներից սկսած Արևմտյան Հայաստանի տարբեր բնակավայրերում և եկան հասակ մինչև 2025 թվական Երևան։ Իսկ ինչ վերաբերում է զատկական զրույցներին, դրա նպատակն այն է, որովհետև մեր այս դասի նպատակը հստակ է և զրույցները առավել ևս, որպեսզի երեխաները սկսած հենց այս ցորենը կամ գարին կամ իրենք ինչ որ ընտրել են և ծլեցրել են, իմանան դրա գինը և հացի նկատմամբ վերաբերմունքը, որովհետև մենք այսօր տեսնում ենք այդ թերությունը, փողոցում գծված հացեր, այսպես և երեխաները փաստորեն այս ամենով սովորում են նաև կարևորել հացը որպես սրբություն։ Առաջի խորհրդանիշը հենց խաչն է, որովհետև առաքյալը Պողոս առաքյալն ինքը ասում է խաչը հաղթության նշան է քրիստոնյաների, եկեք միասին խաչակնկվենք, օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս անենք, ով որ հայր մեր գիտի, թող բարձր ասի, հայր մեր, որ եկինս ես, սուրբ ես իրանան քո, երկեսեր արքայություն քո, երկեսին կամքո, որպես եկինս եկետերի, սհաց մեր հանապասորը, դուր մեզ այսօր, և դուր մեզ պատիսնենք, որպես և մենք մերոց պարտապանած, և մի տաղիրս մեզ իվործություն, այլ պրկյաց մեզ իչայր, զիկոյալ կայություն և զորություն և պարկ հավիտյան նսամեն, պահապան ամենանի Քրիստոս պահյա պահպանյա և որքնա երեխաներին այս ուսուցչական կազմը, ընթովանյան, սուրբ և պատվական խաչի քովի խաղաղության, Փրկիր երևել և աներևույթ թշնամիների, շնորհյալ կատարյալ առողջություն և խաղաղություն, հոգու մտքի և մարմնի, արժանի ագորության փառավոր, Հորը Որդու և Սուրբ Հոգու այժմ և միշտ և ավիտյանս հավիտենից ամեն Քրիստոս հայրյավ իմերելոց։ Օրհնյալ է հարությունը Քրիստոսի
Մեծ եւ ձեզ մեծ ավետից սպահեք, որ հայրեն ասեք, իհետ միասին ասում, որ գիտի բարձր ասում։ Եղավ, օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, Հայր մեր, որ հերկինս ես, Սուրբ Եղիցի անունով, եկես Տեր արքայությունով, Եղիցին կամքով, որպես հերկինս եւ երկրին, ըստ մեր հանապազով, դուր մեզ այսօր, եւ թող մեզ պարտից մեր, որպես եւ մենք թող մերոց պարտապանած, եւ մի տանիդս մեզի գործություն, այլ փրկյաց մեզի չարել, զիքոյ արքայություն եւ զորություն եւ փառք հավիտյանս ամեն, Պահպան ամենանի Քրիստոս, Պահյա, Պահպանյա եւ օրհնյա, մանուկներից այս ընտանիքը նրանց, հարազատները նրանց, ուսուցիչները նրանց, ընդհովանյալ, սուրբ եւ պատվական Խաչիկովի խաղոքյան, Հրկիր երևելի եւ աներևույթ թշնամիների շնորհյակ կատարյալ խաղաղություն եւ առողջություն, հոգու, մտքի եւ մարմնի արժանի արարողության փառավորը, որը որդի Եսուս Քրիստոս, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն։ Աստված օրհնի ձեզ։ Հարության խորհուրդը շատ մեծ է։ Քրիստոս գերեզման դրվեց, ինքը հարություն առավ, շատ շատերը չեն հավատացել, շատ շատերը մինչև հիմիկել չեն հավատում, շատ տարբեր բաներ ձեզ կասեն, օրինակ տեսեք Տեր Հայրի դատերքին խաչը պահում, խաչը քրիստոնեության նշանն է, չէ՞։ Մեր եկեղեցիների վրա խաչ կա, մենք չենք, երբ որ խաչը տեսնում ենք, մենք գիտենք, որ քրիստոնեության մասին է, բայց պատկերացրեք մարդիկ են հայտ եկել ու ասում են խաչը ամոթ հայ մարդ խաչը։ Ձեզ իրանք սիրուն բառերով կասեն, որ ամոթ է։ Մտածել պիտի իմանաք, որ ասեք չէ ամոթ չի, պիտի իմանաք։ Դրա համար սիրելիներ, նորից եկեք ասենք Քրիստոս հարյավ իմերնոս, օրհնյալ է հարությունը Քրիստոսի, մեզ եւ ձեզ մեծ ավետից։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, բարձր կաղոթեք իմ հետ։ Հայր մեր, որ եկինս ես, Սուրբ Եղիցի անուն քո, եկես Տեր արքայություն քո, Եղիցին կամքով, որպես եկինս եւ երկրից, ըստ մեր հանապազով, դուր մեզ այսօր, եւ թող մեզ պարտից մեզ, որպես եւ մենք թողում մերոց պարտապանած, եւ մի տանիդս մեզի փորձություն, այլ փրկյաց մեզի չարել, զիքոյ արքայություն եւ զորություն եւ փառք հավիտյանս ամեն, Պահպան ամենայնի Քրիստոս, Պահյա, Պահպանյա եւ օրհնյա աշակերտներս, նրանց հարազատները, նրանց ընտանիքներին, նրանց ուսուցիչներին, ընդհովանյալ Սուրբ եւ պատվական Խաչիկովի խաղոքյան, Հերկի երևելի եւ աներևույթ թշնամիներից, արժանի այգորության փառավոր, Հորը որդու եւ Սուրբ Հոգուն եւ քեզ փառք հավիտյանս ամեն։ Աստված օրհնի ձեզ։